Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանն ընդդեմ Գորիսի նախկին քաղաքապետ Սամվել Հարությունյանի գործով դատական նիստին այսօր Սամվել Հարությունյանը պահանջել է Աջափնյակ և Դավիթ Հաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Անի Մխիթարյանի ինքնաբացարկը։ Հայցվոր կողմի պահանջով այսօր չի թույլատրվել տեսանկարահանել դատական նիստը։ Հիշեցնեմ, որ նախկին քաղաքապետը Սուրեն Խաչատրյանին հրապարակավ մեղադրել է իր գնահատմամբ մի շարք հանցագործությունների մեջ։ 2013 թվականի օգոստոսին Սուրեն Խաչատրյանը մելե դատարան պնդելով, որ Սամվել Հարությունյանը դրանով վիրավորել է իր պատիվն ու արժանապատվությունը։ Սամվել Հարությունյանը դատարանում այսօր հայտարարել է, թե Սյունեն Խաչատրյանի հայցադիմումը քնության է առնվել ապօրինաբար, նրա ասելով՝ դատավորը մի քանի անօրինական և անհիմն որոշումներ է կայացրել, ուստի պահանջել է նրա ինքնաբացարկը։ Դատավոր Մխիթարյանը հայտնել է, որ միջնորդության հետ կապված որոշում կկայացվի հոկտեմբերի 10-ին։ Սամվել Հարությունյանը երկրին այսօրի հետ զրույցում շատ քիչ հավանական է համարել, որ իր միջնորդությունը կընդունվի։ Իշխանական ռեժիմի գոյության ուրեմն պայմաններում, գոյության ժամանակ ես ու որևէ ուրեմն ընդհանուր առասարակ դրամաբանություն ունեցող որևէ քաղաքացի չի կարող հույս ունենալ, որ Հայաստանում որևէ դատարան կարող է արդար վճիր ընդունել ռեժիմի հենասյուներից որևէ մեկի դեմ։